Արցախ է հանձնել 5000-ից Դուք այնտեղ եք եղել, փաստեր ունեք։ Հոկտեմբերի Նայեք, սիրելի լրագրող։ Եթե մերը լիներ, ոչ մեկ չէր կարող հանձնել։ Բոլորը Իմ եղբայրը Արցախում է զոհվել, դուք ասում եք Իմ քրոջ որդին էլ Արցախում է զոհվել, ցավոք սրտի, մենք երկու պատերազմների։ Ձեր ինչ գործն է։ Իմ գործն է, լրագրող եմ, հարցնում եմ, որպես զոհված։ Ես էլ իրավունք ունեմ իմանալ։ Տեսեք, ես էլ քաղաքացի եմ, իրավունք ունեմ չպատասխանել ձեր ցանկացած հարցերի։ Նայեք, պետական աշխատող Որ կառույցից եք դուք։ Ձեր ինչ գործն է։ Ոչ, ես իմ Տեսեք, ժողովուրդ, ամբողջ համացանցով։ Եվ նայեք, նախկին Տեր Արամի գրառումից։ Ինչու նախկին։ Ում կողմից։ Այն մարդու կողմից, ով որ գոցել է, այն մարդը, ով գոցել է, նայեք։ Լսեք, հանգիստ, հերթով։ Ասում եք ում կողմից։ Այն մարդու մասին խոսենք։ Ինքը օրենքի մեջ է վեհափառ կոչվում։ Երբևէ, նայեք, երբևէ այդ բառը վերլուծել եք վեհափառ, փառքերից վերև։ Շատ լավ գիտեմ, հրաշալի գիտեմ, ինչիս է պետք։ Կանոնակարգով խախտված օրենքներ կան։ Շուտով կիմանաք, շուտով ամբողջ համացանցով։ Ես լսելով գիտեմ, բայց դուք փաստերով կիմանաք շատ շուտով։ Այդ փաստերը դուք եք ներկայացնելու։ Ոչ, ներկայացնողը կներկայացնի, ես շնորհակալ եմ, որ այստեղ եք և լուսաբանում եք այսպիսի արտառոց հրաշալի դեպք։ Ես ողջունում եմ, որովհետև կարգալույծ քահանան է մատուցելու պատարագ։ Մեր համար, ժողովրդի համար նա կարգալույծ չի, նա մեկն է, ով որ համարձակություն կարող է խեղդեք ինձ, առաջ մի եկեք։ Մի ճշտող հարց, հա, ձեր հետ այստեղ եկած քաղաքացիները, ներողություն, հայտարարում են, որ վաղը կտեսնեք, վաղվանից գնալու եք Մայրաթոռը ազատելու։ Դուք եւս ունեք այդ տեղեկությունը, որ վաղը գնալու եք Մայրաթոռը ազատելու։ Ես անձամբ ոչ մեկը Մայրաթոռ չի գնալու հատուկ ֆիզիկապես արձակելու, Մայրաթոռը ինքը կմաքրվի, ինքնամաքրման պրոցես է սկսում։ Ձեզ հետ այստեղ ժամանած քաղաքացիներից մեկը Ես չգիտեմ քաղաքացիներից ով է այստեղ ժամանել, ես եկել եմ մեծ սրտով, մեծ ուրախությամբ ողջունելու Տեր Արամի և իր անցկացրած պատարագը։ Վերջապես ես ներկա եմ լինելու պատարագի, որը որ հոգով, սրտով հավատացյալ, աստվածավախ և աստվածասեր։ Տեղի ունեցածը հոգով սրտով չեք մասնակցել։ Այստեղ այս Սպասել եք կարգալույծ եղած քահանայի պատարագին մասնակցելու հետ։ Ոչ, բայց շատ հույսով եմ սպասել։ Առաքելական եկեղեցու Անպայման, անպայման։ Տեր Արամի պատարագին երբևէ մասնակցել եք։ Ես տեսեք, Տեր Աննա եմ հաճախում, առաջ Սուրբ Հովհաննես եկեղեցի էի գնում, հիմա Սուրբ Աննա եմ հաճախում։ Կիրակի ես կորոշեմ, թույլ տվեք, դա ձեզ չներկայացնեմ։ Ժողովուրդ, մի փոքր ճանապարհ տվեք, կարողանան քայլեն ժողովուրդ։